Amen. Հայր մեր, որ երկինս Սուրբ Եղեցյան ունքով, եկես ծերքայություն քո Եղեցին կամ որպես երկինս վերկրի։ Հսաց մեր անապազոր տուր մեզ այսօր և թող մեզ պարտիս մեր, որպես և մեր թողնք մերոց պարտաբանաց և մի կաներս մեզի փորձություն, այդ պրկի ազ մեզի չարեսին քո յարքայություն և զորություն, և պարքավիր յանս ամեն։ Եվ ես խաղողթյանս տերավաճեսում ընգալգեցո Այսում եմ հավիդյանս հավիդենց ամեն որդնյակ Քրիստոս աստված մեր, ոգևորությամբ զմատանիս այս հարսանյած, զիվոր կզգեցինը սամիչ խեսը մեզ ենսոսա, չարաղան դիված կամ գախարդած, այլ ավրացած զորության Հարց վերսում, պես այմ ատանին անցկացու ձաղ ձերքի մատնի մատնի մատնի, մեկ անգամ եվս ասենք շնորավոր լինի։ Պես այս զրխտու ինձ, զրխտու ինձ, պես նով ձերքի վայ տրվեց ադամիաչին եվ ասաց ադամ, Սայժն ոսկորնի եմ ոսկորներից և մարմինը իմ մարմնից, նա թող կոչվի կինք հանզիր տղամարդուս վերսվեց, և այս կնոչ համար տղամարդը կթողն իր հորնում որը և կգներ կնոչ հետևից, և երկուսով կլինեն մեկ մարմին, արդ աստված ինչ որ միացեց մարդը թող չուբաժանի։ Տեսեք ոթիակներ աստվածային հրամանով եք Սուրբ Հայրապետների կանոններով եկել եք այսում եկեղեցին պսակվելու ամուսնության Սուրբ խորհրդով, աստված թողնի սիրով պատի, միաբանության, խորհրդերության հասցնի, և անտարան պսակներն արժանի դասնի։ Սակայն իմացեք, որ աշխարհում տեսակ փորձություններ կան, թե հիվանդություն, թե արդարություն և թե ինչն է ուզում։ Մեր աղոթքն է, որ աստված ձեզ ամեն տեսակ փորձություն ցերուպայի, սակայն և Աստծո հրամանը այս է, որ դուք մեկ եք միշտ պետք է օգնական լինեք։ Ուրեմն, որ թիակին պես ա, մինչև մա, տեր ես այս օրի օրդին, ով կոտինը պետք է լինի։ Որ թիակին պես ա, մինչև մա, տեր ես այս օրի օրդին, ով կոտինը պետք է լինի։ Տեր ես Եվ ես անգամ ասում, որ թիակին պես ա, մինչև մա, տեր ես այս օրի օրդին, ով կոտինը պետք է լինի։ Եվ դու դուստրի մաս միջև մահանազանդ ես այս պարոնին, ով կամուսինը պետք է լինի։ Դուստրի մաս միջև մահանազանդ ես այս պարոնին, ով կամուսինը պետք է լինի։ Եվ ես ինական ասում, դուստրի մաս միջև մահանազանդ ես այս պարոնին, ով կամուսինը պետք է լինի։ Ձրես խոստմանը վկայի աստված, որ անտեսանիլ կերպով բազմած է Սուրբ Սեղանին, այն մեր պապան հրեշտակն է Սուրբ Խաչը, Սուրբ Եկեղեցին Ավետարանը, հարցն է որ ժողովրդի բազմությունը ձեր խոստմանը վկա լինեմ, որ դուք երեք օր հնազանդ, այո։ Քավոր վկա ես, աստված է նրանց մեջ, թող չսասամեն նրան, և աստված թող որ նրանց այգաբացից, մինչև այգաբաց։ Դու երկուսով քավոր կաղեր ունաց։ Thank you.
գործունեությունը մեր նախահայրերի նախահայրերի, նույն մեզը որի փոխարաների, Դավիթ Եմնելի ամուսնության այսպես ասակ, Աստծո օրոնության քաղցրության նրանց ներքին պատվական քարերից թաքել դնելով։
Ja, zeig.